Մարկոսի ավելարանը է, վերջին գլուխը։ Ձերագրի այս բացառիկ պատառիկն ու ևս 6 տասնյակի հասնող եզակի նմուշներ Տեր Ներսես ավագ քահանան Ներսիսյանը իր հետ Լոնդոնից է բերել նվիրել Մատենադարանին։ Տեր հայրը սրանք ձեռք է բերել աշխարհի տարբեր երկրներից, տարբեր աճուրտներից ու հավաքորդներից։ Այս պատառիկները օգտագործում էին ձերագրերի կազմերի մեջ և դրա համար էլ այսպես ծալված է։ Տեր Ներսես Նեչմիածնի Գևորգյան ճեմարանում է սովորել, Վազգեն Վեհափառի ուղղորդմամբ Մեծ Բրիտանիայում մեկնել սովորելու աստվածաբանության ու փիլիսոփայության դոկտոր պրոֆեսոր է։ 37 տարի եղել է Բրիտանական գրադարանի քրիստոնեական մերձավոր արևելքի բաժնի պատասխանատուն։ Դժբախտաբար առաջինն էի և դարձա վերջինը, որտեղ ինձ հետո մարդ չվերցրեցի։ Փակվեց բաժնը։ Փակվեց, չի փակվել, բայց մասնակետ չունեն։ Ասում է Բրիտանական գրադարանը 1913 թվականից նման մասնագետ չէր ունեցել։ Հենց գրադարանում աշխատելու տարիներին էլ սկսել է պատմական փաստերի հավաքագրման գործը։ Իմ բախտավորությունը այն է, որ լինելով Բրիտանական թանգարանի հայկական բաժնի վարիչ, ինչ որ դուրս էր գալիս վաճառքի համար, դիմում էին ինձ, որպեսզի ես նկարագրեմ։ Եվ այդ առիթով այս բաներին հանդիպում էի, և եթե յուտականս ներում էր, գնում էի։ Մատենադարանի նվիրատվությունը 1985 թվականից է սկսել, ու այս տարիներին մի քանի տասնյակի հասնող հայերեն, հունարեն, ասորերեն, եթովպերեն, ղպտերեն, արաբատար ձեռագրեր ու պատառիկներ, նաև ցեղասպանության տարիներից մազապուրց լուսանկարներ է փոխանցել։ Տարբեր աճուրտներում ու անհատների մոտ գտնվող ձեռագրերի վերաբերյալ տեղեկատվության հավաքագրումը Մատենադարանի զարգացման ծրագրի առաջնահերթություններից է, ասաց Արա Խզմալյանը։ Այժմ Մատենադարանի մեր աշխատակցուհին Տաթևիկ Մանուկյանը Տեր հետամատեղ հրատարակության են պատրաստում ձեռագրերի ցուցակը, որոնք Հայաստանում չեն, որոնք եղել են տարբեր անհատների մոտ, տարբեր աճուրտներում, և կարծում եմ, որ դրա արժեքը շատ բարձր է, և դա շատ սպասված մի աշխատություն է լինելու, այդ ցանկը, ձեռագրերի ցուցակը մեր գիտական հանրության համար։ Հայագիտության ոլորտում նշանակալի ավանդի և մաշտության Մատենադարանի ձեռագիր և արխիվային հավաքածուն արժեքավոր նյութերով հարստացնելու համար կրթական գերատեսչության ղեկավարը Տեր Ներսես ավագ քահանան Ներսիսյանին պարգևատրեց Մեսրոպ Մաշտոց հուշամեդալով։ Նախարարը խորհրդանշական համարեց ձեռագրերի նվիրումը, ասաց մարտահրավերներով լեցուն այս օրերին էլ կրկին խոսում ենք պատմության վավերագրման կարևորության մասին։ Այսօր էլ մենք կանգնած ենք կարևորագույն խնդրի առաջ, ինչպիսին մեր մշակութային ժառանգության պահպանությունն է Լեռնային Ղարաբաղի տարածքում, որը ցավոք այսօր հայտնվել է էլ ավելի բարդ իրավիճակում և որին ուղված են մեր ջանքերը, և այստեղ իհարկե մենք կարիք ենք ունենալու համախմբել այդ ջանքերը և համախմբել միջազգային նման մանդատ ունեցող այն կառույցների ջանքերը, որոնք կօգնեն ապահովագրել և պաշտպանել այդ ժառանգությունը։ Այս բացառիկ նմուշներն առաջիկայում վերականգնման բաժին կտեղափոխվեն։ Մասնագետները նաև դրանց գիտական ու տեխնիկական նկարագրությունը կտան, որից հետո կհանգրվան են Մատենադարանի ձեռագրապահոցում։ Քրիստինե Ոսկանյան, Մհեր Կիրակոսյան, Լուրեր։